Իրանի հետ կապված մեր ժողովրդի, մեր փորձագետների մեծ մասի մոտանական կար եղավ այն պատճառով, որ երկար տարիներ նաև բազմաթիվ հարցերի հետ կապված մեր արտաքին քաղաքականության։ Իրանի հետ կապված միֆեր էին ստեղծվել, մտածում էին Իրանը մեզ կաջակցի, Իրանը ավելի շատ հայան նպաստ դիրքորոշում կընդունի, բայց դա բացարձակապես այդպես չէ։ Իրանը փայլուն շատ լավ տնտեսական հարաբերություններ ունի և Ադրբեջանի, և Թուրքիայի հետ, և ամենքերպ փորձում է խորացնել այդ հարաբերությունները։ Կոնկրետ Ադրբեջանի մասով համատեղ մի քանի խոշոր նախագծեր են իրականացնում, այժմ արդեն իրանական և ադրբեջանական երկաթուղիներն են փորձում միացնել իրար։ Մենք գիտենք, որ տարիներ առաջ Ադրբեջանը 500 միլիոն դոլարի վարկ էր տրամադրել Իրանին, որպեսզի կառուցվի Ղազվին Ռեշտ Աստարա երկաթգիծը, և այնուհետև այդ երկաթգիծը պետք է միանար ադրբեջանական երկաթուղուն, և Իրանը Ադրբեջանի տարածքով երկաթուղային բեռնափոխադրումներ պետք է իրականացնի։ Բացի դա, նաև Ադրբեջանում իրանական ավտոմեքենաների հավաքման գործարան է կառուցվել, և մի շարք այլ համատեղ խոշոր տնտեսական նախագծեր ունեն։ Երկու երկրների միջև ապրանքաշրջանառությունը զգալիորեն ավելի շատ է, քան Հայաստանի հետ, և նման պայմաններում այդքան էլ ողջամիտ չէ ակնկալել, որ Իրանը պետք է պրոհայկական դիրքորոշում որդեգրի։ Իրենք ունեն իրենց ստապ ռացիոնալ հաշվարկները, և դրանով էլ առաջ են շարժվում։ Եվ շատ կարևոր է նաև, որ իմանալ, որ Իրանը Ադրբեջանի հետ ամենքերպ փորձում է հարաբերությունները բարելավել, լավացնել, որը նաև մուտք է դեպի Ռուսաստան։ Մենք գիտենք, որ Իրանով Ռուսաստան ցամաքային ճանապարհով ամենակարճ ճանապարհը հենց Ադրբեջանի տարածքով է։ Մի խոսքով, այս երկու երկրների տնտեսական այս լավ հարաբերությունները հենց կանխորոշում են նաև քաղաքական հարաբերությունների բարձր մակարդակը։ Ես չգիտեմ, Իրանը մեզ ինչ-որ աջակցություն ցուցաբերել է, միգուցե հատուկ ծառայությունների մակարդակով, ոչ բացահայտ աջակցություն եղել է պատերազմի ժամանակ, բայց գոնե իմ համար ակնհայտ է, որ Իրանը երբեք էլ այսպես բացահայտ հայկական, պրոհայկական դիրքորոշում չի որդեգրելու ընդդեմ Ադրբեջանի, որովհետև վերջին մի քանի տարիներին բավականին բարելավել են, լավացել են այդ երկու երկրների հարաբերությունների մակարդակը։ Հիմա նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո Իրանում բնականաբար արդեն իսկ նոր ծրագրեր են նախապատրաստվում, Իրանը փորձում է հարմարվել տարածաշրջանային նոր կոնֆիգուրացիաների, նոր վերադասավորներին։ Իհարկե այստեղ կան և ռիսկեր, և նաև հնարավորություններ։ Ռիսկերի մասով նաև Իրանի արտգործնախարարը Հայաստանում ակնարկեց այն էլ, որ իրենց համար շատ կարևոր է, որ Հայաստանը պահպանի Սյունիքը, սա շատ կարևոր է, որպեսզի ամբողջովին շրջափակման մեջ չգնան, չշրջապատվեն, այսպես ասեմ, թուրքական աշխարհով, Ադրբեջանով և Թուրքիայով, և այս տեսանկյունից բնականաբար շատ կարևոր է Իրանի համար, նույնպես շատ կարևոր է, որ Սյունիքը լինի անվտանգ և Հայաստանի հետ կապող սահման լինի։ Բայց նաև կան լուրջ հնարավորություններ։ Երկար տարիներ Իրանը և Հայաստանը փորձում էին երկաթուղու կառուցման մասին էին խոսում, տարբեր թվեր էին հնչեցում, 3.5 միլիարդ դոլարից մինչև 5 միլիարդ դոլար, և մի քանի տարվա անպտուղ այսպես բանակցություններից հետո վերջապես հասկացան, որ դա տնտեսական առումով այդքան էլ շահավետ չի, այդքան էլ հեռանկարային չի, մանավանդ որ թե Իրանը և թե Հայաստանը չունեին այդպիսի միջոցներ։ Իրանը ծանր ամերիկյան պատժամիջոցների ներքո է գտնում, իսկ Հայաստանը իսկ սկզբանե այդպիսի գումար չուներ։ Եվ այժմ այս տեսանկյունից հնարավորություն է բացվել անսպասելիորեն, այն է, այժմ արդեն Իրանը կարող է իր ապրանքները Նախիջևանի տարածքով գործող երկաթուղով հասցնել Հայաստան, իսկ Հայաստանից էլ Վրաստան, Սերծովյան երկրներ, Եվրոպա, Ռուսաստան և այլն։ Նույնը նաև Հայաստանը իմ ասով, իհարկե, մենք էլ կարող ենք երասխից մեր հայկական ապրանքները Ադրբեջանի Նախիջևանով գործող երկաթուղով հասցնել Իրան, այնտեղից էլ Պարսից ծոցի այլ երկրներ։ Այս տեսանկյունից այո, նաև որոշակի հնարավորություններ են բացվում Իրանի համար, նաև Ադրբեջանի մասով էլ ասեմ, որ Ադրբեջանում այցի ժամանակ
İlham Aliyev'e բացահայտորեն İran'ın այսպես հրավիրեց, առաջարկեց իրանական ընկերությունների մասնակցել իր իսկ խոսքերով ազատագրված տարածքների վերակառուցմանը, կառուցմանը եւ իրանական ընկերությունները բնականաբար եթե այդպիսի հնարավորությունը լինի, հաճույքով կմասնակցեն, սա նույնպես հնարավորություն է իրանի համար եւ կարծում եմ իրենք էլ կփորձեն օգտվել դրանից։